Բացեք ճանապարհը, թող գազ թողեք։ Մուտքը արգելափակած գյումրեցիներին, քաղաքացիներին, որպեսզի մենք անգամ նկարենք, թե ինչպես են եւ ոստիկանների միջև։ Ահա, տեսնում եք ոստիկանները սենց թևանցուկ։ Փորձում են հեռացնել քաղաքացիներին քաղաքապետարանի մուտքից, գլխավոր մուտքից։ Տղեկ, հակառակ դեմքով շատ, տղեկ ջան, դեմքով ենք հրամանատարություն։ Դուրս պիտի բերեն, արի անցնենք այն կողմը։ Հավանաբար այս պահին ոստիկանները պատ են կազմում, որպեսզի կարողանան դուրս բերել քաղաքապետին եւ մյուս ձերբակալվածներին, ինչի արդյունքում էլ տեղի ունեցավ այս իրավիճակը։ Ահա տեսնում եք, կարմիր բերետավորները ամբողջությամբ շրջափակել են քաղաքապետարանի գլխավոր մուտքը։ Հա, ինչպես նկատեցիք, ոստիկանները արդեն ամբողջությամբ բացեցին քաղաքապետարանի մուտքը եւ հավանաբար նախապատրաստվում են դուրս բերել քաղաքապետին։ Պարոն Մանուկյան, դուք ներսում էիք, պարոն Մանուկյան, ինչ էր տեղի ունենում այս ներսում։ Քաղաքապետի ընդունարանի աշխատասենյակը պատճառաբանեցի, որ քննչական գործողություններ կարողացանք ներս մտնել։ Քաղաքացիները, քաղաքապետարանի աշխատակիցները մուտքի մոտ են եւ ոստիկանության տարբեր պաշտոնյաներ ներս ու դուրս են անում։ Մի հատ տվեք, ասեք, տորիստ է մոտենա, էլի։ Ինչպես տեսնում եք, Կեղտոտներին նայել է։ Ինչ եք եկել, դուք ինչ կենեք, դուք էլ իրաց մակրարիկներն եք, ամոթ քեզի։ Էստակ ձեր տոն տեսան տեղը չկգնի։ Իսուս Քրիստոս քեմի, ուրեն Ներքին գործերի նախարարության փոխոստիկանապետն է նաև Գյումրիում, ովքեր էլ ամբողջությամբ ղեկավարում են այս գործողությունները։ Չէ, չէ։ Արցախից հերթը հասնի մեր քաղաքների մեր որ մի կարգ պաշտպան, մեր որ պաշտպան ժողովուրդ ջան, դուք երեխա ունիք, մեր ունիք, խիղճ ունեցեք, Գյումրին թողեք ապրի։ Տղաջանցիկ, սաղ անցնողական է։ Նիկոլներ էլի, մենք էլի իրար երեխա։ Բացեք, բացեք, եկեք։ Ճիշտ ուզենան իրան դուրս։ Ամոթ սաղեն, ամոթ։ Քաղաքի Մի գնա հեն ետ։ Արի, արի։ Մի րոպե։ Նորմալ է, всё։